Աղբահանություն սանիտարական մաքրում։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում, թվով 495-20 մաքրման աշխատակիցներ, շաբաթական 6-օրյա ժամանակացույցով ապահովել են մայրաքաղաքի փողոցների և բակերի մաքրությունը։ 2 հերթափոխով աղբանություն է կատարել 73 աղբատար մեքենա, ցերեկային հերթափոխ 36, գիշերային հերթափոխ 37, թվով 3 փոշեկուլ մեքենաներ 7-օրյա գրաֆիկով իրականացնել են փողոցների մաքրությունը։ Փողոցները լվացվել են 21 ջրցան մեքենաներով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Կարող ենք արձանագրել, որ խնդիրը աղբանության հետ կապված, այն խնդիրը, որ ունեինք, պարոն Աղաջանյան, այլևս չունենք։ Այո, պարոն Ավինյան, միանշանակ աղբանության խնդիրը արդեն իսկ լուծված է։ Իսկ ձեր մազերը երբ են հասնում։ Շուտով, երևի։ Այդ շուտովը առաջարկում եմ այսօր ինձ զեկուցեք օրերի տեսքով, քանի օրում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։